Lotus chapate iver yesku khosim der Jesus Christosi himnagan usutsunneruvra usutsunner vor biri pocher mer gyankı biri hangstatsner mezi biri sorvetsner martu yev astuzon masin himnagan cishmazutsunner yev ays bolori masin yes khosetsam tsezi yev iverço menk hasank ayn gedin vor mer Մակկային, ընկերային, փոր խնդիրներ լուծումը, երբ որ մենք վերստին գապ կհաստատենք Աստուծո հետ Սուրբ Հոգի միջոցով։ Սուրբ Հոգին է մեր փոլոր խնդիրներու լուծումը։ Եվ որ Սուրբ Հոգին գուկա, մարդը մարդ կդառնա։ Ինչպես որ ասինք, առանց փոցի մոմը մոմ չէ, առանց լույսի լամպուշկան լամպուշկա չէ, առանց ուդուղի ձարը ձար չէ, հետևաբար առանց Աստուծո, առանց Աստուծո դաճարը թարնալու մարդը մարդ չէ։ Մեր կյանքի մեջ հիմնական այդ պակասը, որ մենք ուզենք լեցնել 1001 տեսակ բաներով, այդ պակասը Աստված ինքն է։ Ուրեմն, երբ որ մենք այդ Սուրբ Հոգին ստանանք, այլևս Աստված մեզի դալիք ուրիշ ավելի մեծ բան չունենալ։ Աստուծն է մեր առնելիքը գլմուննա։ Եվ անգե հերոգը սկսի մեր հոգևոր գյանքը, մեր հոգիի գյանքը։ Ուրեմն մենք նոր մագարտակի վրա կսկսինք ապրելու, և անիկա ինչպես որ դեր Հիսուս Նիկոդիմոսին գսե, անիկա վերստին ծնունդը Աստուծ մեջ ծնվել է, Աստուծո հետ միասին կատարված գյանք ունեն։ Ուրեմն մենք պիտի շարունակենք այս կյանքը, մինչև որ մենք կատարելության հասնենք։ Աստուծո կամքը, սիրելիներ, մեր փրկությունը չէ։ Քրիստոնեական կյանքի մեջ, քարոզկոսություններու մեջ և կամ հավատքին մեջ շատ կշեշտվի փրկությունը, հոգիս փրկվի, հոգիս փրկվի։ Թրախ մեմ ու մտնեմ, ես ամենեն հետին անգյուն ուդան ինձի, կպավ է։ Բայց Քրիստոնեության նպատակը հոգիի փրկությունը չէ։ Քրիստոնեության նպատակը հոգիի կատարելակ գործությունն է։ Այսինքն փրկությունը ճիշտ հակառակը խորցին սկիզբն է։ Հիսուս եկավ փրկելու մեզի, ոչ թե թրախտանելու համար, Հիսուս եկավ փրկելու մեզի, որպեսզի մենք աստվածանանք։ Այն պրոցեսը, որ կանք արածեր մեղքի պատճառով, եթե մի պարտեսին, մեղքի պատճառով մեր կապը խզված էր Աստուծո հետ, և մենք գործված էինք մահվան և մեղքի ջիրաններու մեջ, Քրիստոս եկավ, որպեսզի մեզի փրկե մեղքեն և մահեն, որպեսզի մենք շարունակենք Ադամ և Եվայի ցկած այդ տեղից։ Ադամ և Եվան կատարյալ չէին, կատարյալ ուլալու պոտանցիելը ունեին, բայց կատարյալ չէին, պիտի մեծնային։ Ինչպես պիտի մեծնային, Աստուծո հնազանդի սորվելով պիտի մեծնային։ Այն արգելված բուդուը իրեն համար միայն որոշ մեկ ժամանակի համար արգելված էր, միշտ արգելված չէր։ Եթե հիշեցեք, եվ որ բուդու ուդելը հետո ինչ կսաստված, Ադամ և Եվան բուդու ուդելով մեզմե մեկու բեզ կարձավ, պարին և չարը կտնելով։ Ուրեմն, իրականության մեջ Աստուծո բադակը այդ էր, որ Ադամ և Եվան զարգանան և իրեն նմանին։ Իր Աստուծո պատկերի նմանապես տիրապետեն։ Հետևաբար այդ ընթացքը, որ գտնվեցավ մեղքի պատճառով, Քրիստոս եկավ վերստին անիկա միացուց։ Այսինքն սա նման է, մեկը որ ոտքեր ունի և քայելու համար է այդ ոտքերը, գինա և ոտքերը մեկը գտրվի, այլևս կլնա քայլել այդ մարդը։ Ուրեմն բժիշկը գուկա ինչ կնե, կոտրված դեղը գտնե, կպագե և այդ մարդը գփրկե։
Kajt ajtë përbitune në qamare, dhe rëstin kalilu amare, që? Inkinin përgjishin kalë e patele në badak më që? Në badakim që? Përgjishku t'yunë, vodki dankmel e kalilu. Hede vapar, mer kristonia gjankin në badakë përgutyun që? Hokiyi përgutyun që? Hokiyi përgutyunë një qotse e ësgispe. Ange hedo gusgusi mer hokevo gjank. Hede vapar, menk ajt përgutyan gë hastin kë mëgurdutyam, surk mëgurdutyam, kristose et miyanalo. Olur da bes men Kristos'i mahvan yev harutyan masnagis kıtarnak mıgırdutyan. Mer mehkeren gazat vink, akamagan mehken gısık kıvink, yev Kristos mezi nor ararat ulalo, mer vodkeru vura gıdınge, kısa vor vodkıt kujet sayılavız. Kodurat süga. Eşatla vintre ammi çabes kırahtar. Çe? Çıga. Kaler biri sorduz. Kezi pırgeliz, kezi sorvetsinle bu hamare, pe inç bespetke kaler. İnç bespetke havada siyalı, kristonyan bespetke kaler. Uyamın, mergen kırvor astuzo hep bidi kalengmenk, inç besor ansiyal ankam sezi patsadretsi, mer meçi astuzo badgeri isterzel. Yep ayt badgeri Kristus Kristos ne? Uramın mezme ammen megız kristonya gıtarnak mıdır dükkan avazdan ol. Ayl asuzu arka yüken meç. Habidenagan jamanak neru meç. Çemkider yer. Kani milyondari gıde ve çemkider. Kayıt ve çok kristosi bespidurlar. Mezi amar sahman vaz. Campan ayıs. Yev ayıs kristonya yatsman prosesi gıskısı mıdır dükkan. Surpokin istatsumovu yev ait surpokin mezi gınımansına astuzo. Mesi amar vor kanal aysgankı şat mınayun gerevi marmilimek yev menk mezi yetem şat poker gıskank ays mezi amar sahman vaz idealı ays partsır goçun yetem menk ays goçun çunink այս պարձր իդիարը չունինք, այնադեն մեր գյանքը կապված կմնա այս աշխարին վրա։ Երբ որ դեր Հիսուս խոսեցավ Սուրբ Հոգիի համար, անոր խորձերեն մեկը սավոր բիդի հիշեցնե ծեսիր, բիդի հիշեցնե իմ սորվեցուսացներս, և ծեզի բիդի պացադրե և ուսիչ բիդրլա։ Ուրեմն, երբ որ Սուրբ Հոգին մենք գարնենք մեր մեջը, հավիտենականության Հոգին է, հանկարծ մենք կփածվենք ընդարձակ հորիզոնին և մեր ջրջին, մեր առօրյա կյանքեն վեր կփածրանք։ Այդ աղոթքի բանն է երբեմն, Սուրբ Կիրք կարդալու բանն է, երբեմն քարոզ լսած ժամանակն է, բայց մենք Գհիշենք, որ մենք հոգի ենք մարմին հակած։ Արակ մեկս է, որ հրեշտակմը աստուծո գմոդենա, Կապրիել հրեշտակը ասենք, Կսե որ ես շատ մարդ եղա, ինչպես մարդ կվլա գիտեմ, բայց երբեք անասուն չեմ եղա։ Ուզեմ անասուն մը լավ, գրնամ, ասված կսե որ լավ, կնա անասուն եղիր, անասնական գյանքի փորձարություն նալ ունեցիր։ Եվ խոզ գլլա, առագայսե է, հրեշտակը խոզ գլլա, հետո գմեցնա, կամուսնանա, քեեցիկ խոզի մը հետ, Եվ սակուպներ ունենա, անդարի մեջ, որ գաբրին, արև, չուր, խոդեր, ամեն ինչ կա գաբրին, հեշտակները գնային, որ միս ինգերները, այս կապրիերը պավագան վարժված է այդ ջանքին, գերտան գսեմ, որ գիտես գսեմ, թուն խոս չես, բախ մը այսպես ես, թուն հեշտակ ես, ժերգինքները մեջ ես,
գլխավոր հեշտակներենս։ Գուսավոր ինձի ինչ հեշտակլլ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 լ
ես շատ լավ եմ, ես քրեշտակ լավ չեմ ուզել, լավ է այս կյանքը։ Ուրեմն մյուս քրեշտակները կհասկնան, որ ինքը այս կյանքին բավական մխրճվել է, կսե ինչն ենք, ուրեմն որսորդներուն կգարկացրեն, որ իր գինը մերցնեն, կողպա, հետո գուկան գտեսես կսեն, կյանքը կու ուզածից պես չէ, և միշտ այս կյանքը պիտի չշարունակես, պիտի գործունցնես, թող ուլադուսը, այսպես է դուսը, կյանքը լավ է դուսը, անդարը ինձակուպներս եվ այլն։ Վեշտակները այս անգամ քայլերը գուղեն և ծակուպները գուղեն, առանցին գմնա, գրգին գողպա, գուլա, գզղջա, և հեշտակները գուկան գրգին գսե, որ չէ գսե, ես լավ եմ գսե, հոզ ուլալ են լավ եմ ես, և իվեր չո գասնամ, որ ուշճա չգա, հոզ գմերցնեն, մեկեն մեկ կարտունա կապի է հեշտակատետը, և գսկսու խնդալու։ Ուրեմն, մենք, եվ որ Սուրբ Հոգիով լեցվինք, Սուրբ Հոգի մեզի կհիշեցնե, որ մենք հավիտենական կյանք ունեցող արարածներ ենք մարմինի մեջ, և միայն վահմը այս մարմինի մեջ ենք, ընտանիքներ ունինք, զավակներ ունինք, հարաբերություններ ունինք, արևդուր ունինք, արդ ունինք, տուն ունինք, բայց բոլորը պիտի անցնին, բոլորը պիտի անհետանան, մենք աստծո համար չենք, այս մարմիններու մեջ մնալու համար չենք, բայց արագը մեզ սովեցնե, որ այս կյանքը շատ զորավոր է, մարմինը շատ զոր է, գգլանե մեզը, գհապշտագե, իր մեջը գկաշե, և մենք այդ պահում պացարցագություն գվորակ են կյանքը, բայց կյանքը ինքնին անսոադան է, և մենք պետք է երկանք դեսանելի այս աշխարհեն, շոշափելի այս աշխարհեն հավիտենական կյանքին։ Ինչպես որ իմ կարոզներեն մեկին խոսեցա ես, մեր հավատքի կյանքը բույրերու կյանքն է այս աշխարհում։ Այսինքն, ինչպես որ բույրեր կան, իձուն է, և անոնք կապրին և իրենց կյանքը դիշարունակեն, այս ուրիշներու օգնությամբ, ուրիշներուն վստահելով, իրենց հարազատներուն և սիրերիներուն վստահելով, այդպես ալ սիրերիներ, մեր հոգևոր կյանքը հոգևոր իրականություններուն գույր լինելու քալելու կյանքն է։ Այսինքն, թեև մենք Աստուծո հոգին գսկանք մեր մեջը, բայց մեր կյանքը հավատքի կյանք ունալու իստիպված է։ Ուրեմն մեր կյանքը, քրիստոնեական կյանքը հավատքի կյանք է, հավատացյալ ենք մենք, չէ՞, հավատացյալ, ինչ ասել հավատացյալ, չտեսնել, բայց վստահ է, չտեսնել, բայց կգալ է, չի մանար, բայց կգալ է, չլսել, բայց կգալ է, ինչի համացայն իրեն եկած պատկամներուն ավելիսին բարի լուրին համացայն, հավատալով անոր, վստահելով անոր, հանցնվելով անոր գկալ է։ Ուրեմն այս հավատքի կյանքն է, և այս հավատքի կյանքը սիրելիներ մեզ համար էական է։ Այսօր ես ուզեմ խոսիլ այս հավատքի կյանքի մասին։ Ինչ է հավատքը։ Ուրեմն եպրայեցվոց թուղթին մեջ Պողոս արաքյալը գսե, ինչ է հավատը, եթե ոչ
կուսացված փաների հաստատումը եւ ապացույցն այն փաների, որոնք չեն երևում, քանզի նախնիկ հավատով բուգայություն ընդունեցին։ Հավատով ենք իմանում, որ աշխարհներն ստեղծվել են Աստուծո խոսքով, անտեսանելի հաներից տեսանելիներ դառնալով։ Ուրեմն, մենք չենք գիտեր, չենք տեսած, թե այս աշխարհը դիեզերքի ինչպես առաջացած է։ Բայց մենք հավատ ունենք, որ Աստված ստեղծել է։ Ամեն ինչ Աստծո կողմից ստեղծված է, ներառյալ մարդը, եւ ինչ որ գա Աստծո կողմից ստեղծվի։ Գտեսնենք։ Ոչ։ Շատ չէ, 15-20 տարիներ առաջ այս երկրի մեջ ամենեն դժվար բաները մեկն էր հավատալ։ Ինչու? Որովհետև ան հավատությունը, աթեիզմը, անասպասությունը որպես սկսպում պետական քաղաքականություն հաստատված էր, եւ մարդիկ կհավատային, որ ամեն ինչ ինքնաբերաբար կան, արգացող կան, կրնար չուլալ, բայց այդպես եղել է։ Երբ որ մենք իրերը կտեսնենք, այդ անոնց երևի ուժը չենք տեսնել, Աստված շատ թյուրին է հեթանոս դառնալը, գրաբաշտ դառնալը, շատ թյուրին է և շատ հեշտ է։ Անոր համար սրեդիներ, պետք է մենք մեր հավատքը շատ լավ երկով պետք է հիմնավորենք, առանց կասկած ունենալու։ Մինչև հավատ ունենալ, կասկածելու իրավունք ունի։ Ուծեր ուզածին չապտուրնակ կասկածիր, ձեր միտքին մեջ գրվիր, այդպես է, այդպես չէ, մտածել։ Այդ ձեր որ գուկակ և գսեք, որ այո, ես հավատում եմ, այն երով պետք է ըստ այդ հավատքին պետք է ապրի։ Քանին գնման է ասիկա, դու ինչն էլ գուսեք, գրնակ մտածել, թե ուր դեղ պիտի քնեք թաշտը, քանի մետրանոց պիտոնեք, քանի հարկ դուրլա, ճարգարա բերի եվ այն եվ այն, այդ պաները հազար անգամ ալ գրնաթող է, բայց մեկ անգամ հիմը թրիչ, ինչ պի դունեք, պիտիս ավարդեք անիկա, եթե չեք ավարդեք գխնդան սերվը, չէ, անի մաս պամ գրլա։ Հետևաբար, հավատացյալներու ամենը մեծ խնդիրը, սիրերիներ, ուշադիր լսեցեք, հավատացյալներու ամենը մեծ խնդիրը իրենց հավատացածներուն լման չհավատալն է։ Այն բաներուն, որ հավատացել են, ասել են, որ այո, ես կհավատամ եւ ճամփա գնեմ այս հավատքի իման վրա, 100% չեն հավատալ այդ բաները։ Աստված Հայրն է, այդ եւ որ խնդիրներ ունենա իրապես Հայրն է, կհավատամ Աստված ամեն ինչ կլսե, այդ արդյոք իմ աղոթքս կլսե, Աստված գոգնե, Աստված գտեսնե, բայց իրապես գտեսնե, շատ սպահված է Աստված արդյոք։ Ուրեմն նայեցեք, հավատալը մի քանի մակարդակներ ունի, եւ կշպահտապար մենք այդ կատարյալ մակարդակի վրա չենք ապրում մեր հավատքը։ Մեր հավատքը շատ սկսնակ է, եւ հաճախ լավ իներու վրա եթե չտրված, չիտությամբ եւ Աստծո խոսքի ուշագման վրա չհիմնված, այնադեն գրնա շատ քրին երկով խախտվի, շարժի այդ հավատքը։ Ուրեմն ինչ մի դրոնենք, առաջինը պիտի հավատանք այն բաներուն, որ կհավատանք, պիտի վստահինք այն բաներուն, որ հավատք ընծայացենք, պիտի ապրինք այն հավատքը, որ մեր թերանով խոսում ենք, եթե ոչ հակասություններու մեջ
ապրո արարած մի տարնակ, չորցած դերեն մա, հովը գպչէ, ու որ գպչէ, հոն գկշվի գդարդի։ Հետևապար սրերիներ սեր կործը, սեր հավատքը հիմնավորել է, պիտի հիմնավորել։ Եվ որ ասված սազադերներ սեր միտքի մեջ կասկած պիտի չուլա, այդ փիլիսոփարենանին աղոտքի պես պիտի չուլա, ով դեր ասված, եթե ասված կա, կրգե իմ հոգիս, եթե հոգիս կա։ Շատերու աղոտքը հաճախ այդպես է, դուստահ չեն, թե ասված կա, թե չկա, դուստահ չեն, թե հոգի կա, թե չկա, դուստահ չեն, թե հրեշտակ կա, թե չկա, դուստահ չեն, թե մատիկ մերնելուց հետո գաբրին, թե ոչ։ Պարզապես կգարձեմ, որ հավատում են, մինչև որ փորձվի անիկան։ Հետևաբար, սիրելիներ, բոլոր խնդիրը ցանողը ինչ է գիտեք, մեր միտքն է։ Մեր միտքն է, մեր միտքը մեր սկայարանքներու և հոգի միջև գրգենա որպես թրնաբան։ Այդ միտքին չադոնած ոչ մեկ բան մեր հոգի մեջ չմտներ։ Հետևաբար մեր ամբողջ կյանքը մեր հավատացած վերուն մեր միտքին համոզել դալ։ Անուր համար է մեր սուրքի կգարթալը, անուր համար է աղոթելը, անուր համար է քարոզներ լսելը, անուր համար է զանազան քիրքեր գարթալու, վիճելու, որպեսզի մենք համոզենք մեր միտքին, որ Աստված կա, հոգին կա, իրավես մերնելուց հետո ես պիտի ապրիմ, իրավես երազ է այս աշխարը։ Եվ մեր հավատքի կյանքի որակը մեր մտքի համոզումեն գուկա։ Եթե մեր միտքը չէ համոզված, չէ հասունցած, այն ադեն վստահելի չէ մեր ոչ մեկ հավատքի կյանքը։ Ուրեմն, ես կհիշեմ մեր մեծերը կպատմեին մարդումը համար անցանի կանունով, ուրեմն քյուղի մեջ ինչ որ գնա այս մարդը, ով դեր ասված կսե, ինչ որ գնա ով դեր ասված կսե, որմը սրջարանեն նես կմտնե, ջոտանասուն դարեկան, կսե որ ով դեր ասված կսե, հետո գգանքնի, կսե ես ջոտանասուն դարի կեսի ով դեր ասված կսեմ, թու մեկ անգամ չսիր ով անտրանիք։ Եվ անգե հետո Աստուծո անունը չարներ իր տերանը, ոչ մեկ մարդ չլսեր։ Հիմա ինչ եղավ, յոթանասուն դարի ով դեր ասված ասավ, բայց հետո մեկեն մեկ կամ մպրտավ հոնդը։ Իրականության մեջ յոթանասուն դարի հավատալով չսավ այս խոսքը։ Պարժություն էր, գսեր, այս ամեն անգամ ուսածին թերևս գսեր, որ ես գսեմ դեր ասված, բայց հոնդը են ծայմի չի կարոս։ Սիրելիներ, այս կասկածներ ունենալ արդարացի է, այս կասկածներում վրա չերթալն է, որ սխալ է, այս հարցումներուն յետևի չինալն է սխալը, սխալը եթե որ կասկած ունենա մեկը, անիկա փարադելու համար աշխատանք չդանիլն է։ Հարգավտը բիրի գասկածիկ ասված գա թե չգա, հարգավտը բիրի գասկածիկ մեկը հոգի գա թե չգա, բայց այս գասկածները գլուծվին, այս գասկածները գան հետանան մշուշի վեր, եվ որ արևը ծակի, բայց եթե մեկը գսե, որ ես մշուշին մեջ միշտ պիտի ապրիմ, միշտ խավարի մեջ պիտի ապրիմ, չեմ հավատար արևին, այդ է խնդիրը։ Եվ կշպախ կապար շատ մը հավադացյաններ կպավարարվին, ես Քրիստոսին գավադամ, Աստուծո գավադամ, խաչ գահանեմ, մոմ գվարեմ, ես հավադացյալ եմ, բայց եպ որ իրապես այս հարցերը հավադալու բախըքա, մեկենի մեկ կտեսնեմ, որ հավատ և այրին չգա մեջտը։ Մարդում մեկը գա եղեր, շաղնակ կսենանոր, որ ապաշխարը Քրիստոսին ավադա, ես կսե կիդեմ պրգության ճամպանգսի, երկու պարգսեմ կպրգվիմ ես, ինչպես որ խաչին ուրա
ku avazadı sav Hristos pırgeyimzi, ve sav aytver çimba hukuka Hristos pırgeyimzi gız, sem yevge pırgıvim yes. Yev ir meyavol yankı kışarına gel. Ol mu tiyov gert ha? Yev ti sıkal şarjı mı güne antuntin yezler ki, yev antunt kılıyor ver bu kız kısı, kısı sadanan tanit gizlerize. Yev sadanan hukuka yev gıdanı yedir. Şat umatik kısam ol yerde sartem zerana maynadan yes kavara. Çeskırnar. Çeskırnar. Menk polsavucam ki denk. Menk grunavor ne renk. Yerpemin verçin şunçin haotu tüm daneru gıdanin. Kivanten. Yematik kısam avadal kısam. Paçem gırnar avadal. Ünçü horovede jamanagin İrenç mitkı çen da kurçuk çıksak. Zefima ait mitkı arkek kılla. Çe kısa, çüga, havat çüga kılla. Havadal çüga kesin. Niyayın bir de bu abris aysa aşkarı meş. Niyayın üst kayaran kürümet bir de abris de bir de abris. Abili araç çeskinler yapar. Havat kı, aynı bir sıkan mı ne var? Betke menk mersirdum unenang astusme yego havat. Yete menk surpoki portsarutunu uni. Aniga mermeç ne? Aynı adam menk darter desagi vista hukum unenang. Mer açkeriz ye mer aganchneriz mer şoşapelik neres antin tam mı kıskan koste. Yev anor anunutne tıcvare. İnşpe sol der Hristos kıssa yete hayrıs, hayrıs, yete hayrıs çız, çıt sike tebiin ne ki çıtırnar kalıyız. Uyaman mer hokin yev ormen kıpanank az tutsun. Yev kıskısın koselu mer gaskas nerumeç. Yev yete kıssan kor yes gaskasumem. Yes tera havadem okdirinsin. Aynadan mer hukiyin meç uris proses mi gözükürsün? Asfaz guka uriş campan eren, uriş deferen. Yet bor hamayna varutyan araçın darinerun guzeyin ammeninçi anhavarutyan veratsel Vortanot mugar, vor mayrabetleri gıvareyin, hedu mayrabetleri kışetsin Sibir, yev Rusastan'ı meç, onda irenk ıskısan var elu ayt vortanotsan. Her kapte manuk mera havada tazen, yev gavoten, yev mişt kıkhosin vor asfat çıgay levız, asfat merat yavayın be çağotet, paç manuk mera kışalına, kışalına gen avotet. Kısen hiç bir dönenk yavaylan, o kepan mı kısa vur. Son çabat ki kısa, baymana vurvat refleksse. Pavlovi şuneru bez, gırnak menk asiga hagaragin havada sınır. Uremın sagınen, manukları biletinen sen yakmı, yev hat çendar. İrenz, mek or yergi or hat çendar. Hedo kısen vur, asuzo avot etsek sizi hat star. Manukları gavoten asusu, hat çıkar gavten. Kim adı sen Lenin hayrikini avot etsek? Kim adı sen Lenin hayrik, nezi hat dur, onda en baduhanı gıpatsi, hat serin çıkırlan, gıtapfin. Yem manukları güden. Uraman, aysbes kışalınak bir prosesi, paşkı desnem var, manukları hat seri güdelve hedu gısen var, o der asbaşın olarak alen kezi var, Lenin hayrikini çok son nezi hat var. Uremen havat ki ayse yek bol unik ki haskınak bol ande saneli tsert miga otin çürin hohin yedev mer marminlerin yedev sert miga yek ayş polori bol menki desnen kisernot sen ayç ayç serkin meçnenk menk anor apin meçnenk menk. Ays ıskatsun mu ne, ays havat mu ne, ays abrum mu ne, yevnayev ays cişmardutyan hund mu ne, cişmardutyan ser mu ne mermeçün. Yete unink menk, gırnank menk ays havatki gyankı abril. Yete voç, çenk gırnak abril.
Շատլավ Կերևս ցեզնով ոման կմտած են գծան որ ուտ են գտնան որ ես հավատ ունեմ թե ոչ Կամ իմ հավատքս որ կան է Աստուծո հաջելի է հաջելի չէ Ուրեմն Մատթեոսի մեջ դեր Հիսուսը գխոսի սուտ մարգարեներում ասին բայց հոնդե կարևոր խոսքեր գսե նաև հավատքի վերաբերյալ Ուսկուշ եղեք սուտ մարգարեներից որոնք մոդենում են ձեզ ոչխարների սկեսներով բայց ներսից հափշտագող քայլեր են իրենց քործերից կճանաչեք նրանց միթե քուշերից խաղող եւ դադասկից թուս կթաղեն այնպես ամեն փարի ձար փարի բուդու է դալիս եւ չար ձար չար բուդու է դալիս լավ ձարը չի կարող վատ բուդու դալ ոչ էլ վատ ձարը լավ բուդու դալ ամեն ձար որ փարի բուդու չի դալիս կդրուվուն եւ գրագի է նետվուն ուրեմն իրենց քոձերից կճանաչեք նրանց սուտ մարգարեներու համար է բայց մենք մեզի ալդրնանք գիրար երաստը սուտ մարգարեներ անպաստանել շատ թյուրին է ուրեմն Հիսուս ինչ ասում է խոստե պուտում ու գտեսնեք ուրեմն այդ պուտուին համացան ինչ կահոնդե ծար մկա մեր սեղաններուն պուտուները ուգան չէ ծարերը չեն տերել մեր սեղաններուն ուտղավաճարին եւ օրգերտանք մենք ձարը չենք տեսնում, չէ՞։ Բայց կարելի է որ հոնդե նարինջ ուլա առանց ձարեն ելածուլա, նարինջի ձարեն։ Եվ գնաք հավատալ որ հոնդեի խաղողը եկած է խնձորի ձարեն։ Ու որ դեր Հիսուս կսե, «Փարի բուդուկա, փարի ձար կա, փարի ձար կա, փարի բուդուկա»։ Ուրեմն հավատքը այդպես է։ Քու հավատքը պիտի ճանչնաս քու բուդուներից հավատքի բուդուները դալիս ես ուրեմն հավատք ունիս հավատքի բուդուները չես դալիս հավատք չունիս ես բուդու գուդաս հերա հավատ ես ուրեմն հավատքի գյանքին մեջ ինչ որ անում ես քու հավատքը այդ է Հավատքի ճամփուն մեջ արածներդ քու հավատքիդ ինչն է հայելին է Սե կործդ սեմ հավատքը Եթե հունդե կործ չգա հավատքի կործ չգա ուրեմն ներս նալ հավատք չգա Իվերչո մենք ասկե գհասկնանք հավատքը թերը հավատությունը հավատում եք որ մեկը մերնի Քրիստոսի համար ծախտերթա կավարա չէ ուրեմն սուտ մգա այսինքն առաջին Քրիստոնեական առաջին թարերուն ապրած ադախցակորձ է դանի կշինը և գտեսնա հունդե հրոմեացի զինվորները կումպա հավատացյալներ գտանի Քրիստոնյաներ գիջանչնա դուսը որ ուր գտանիք այս մարդիկը զինվորները կպատասխան են դուսյան որ ասում քրիստոնյաներ են չուրացան քրիստոսը մերնելու գտանի արյուծներու արջե պիտի ներսի մարդ գտանիք են դուսյան որ ես ալ քրիստոնյա եմ լավ գսը թունալ եկր և անոնց կմյանա և գերտա անոնց հետ կնահադակվի իր միտքին մեջ ինչ է այդ տանիքին վրա ուսե որ այս մարդիկ գերթան մերնելու համար Քրիստոսին պիտի մերնին հետո թրախ պիտի երթան ես ինչու համար զրկվիմ այս բանը հիմա այս հավատքը գնանք ունենալ հարց այս է հավատքի աստիճաններ կան սիրելներ և այդ աստիճանները պետք է ճանչնանք մենք պետք է հասկնանք թե մեր հավատքը ինչ աստիճանի վրա գտնվի և երբեք մենք չենք կրնար իմանալ մինչև որ փորձվի մեր հավատքը անոր համար նգրդութենը հետո ասված մեզի չի մերսուներ և գրախճարն էր անմիջապես որովհետև մեր հավատքը պետք է մեծանա հասուննա
գրակ ներեն պետք է անցնի, փորձություններեն պետք է անցնի, եւ հետո մենք կարողանանք փաստել եւ երթալ Աստուածաչեւսել, որով դեր ես մեղավոր եի, շատ սխալներ գործեցի, բայց մեկ բան կա, հավատացի քեզ, սիրեցի քեզ եւ ապրեցի, ապրելու ճանացի հավատացյալի պես։ Հետևաբար մեր կյանքը այս հավատքի փորձառության վրան է։ Սիրելիներ, այսօր Լոթը այս շաբթվան ընթացքին իմ քարոզներուս շարքը գավարդեմ։ Սկսած եսի Քրիստոսի այն խոսքով, որ գցե ով բոլոր հոգնածներ եւ թերնավորվածներ ինձ եկեք, ես սեզի հանգիստ կուդամ, եկեք ինձ եւ սորվեցեք ինձ։ Ուրեմն մենք Քրիստոսյան սորվեցանք եւ Քրիստոս մեզի սորվեցուց, այդպես Լոթը հիմնական սկզբունքներու վրա, որ ամեն շաբաթ խոսեցած եսի, եւ քալ չորեքշաբթյան սկսյալ ուրիշ նյութերուն պիտի անցնում ես, բայց շատ կարևոր էին այս յոթ շաբաթները հասկնալու համար, թե մենք հավատքի ճամփորդներ ենք, բայց չենք կրնար մենք մեր սխալներից կրկնել եւ հանգստանալ, մինչեւ որ լուսավորվենք մենք։ Միայն լուսավորության կուքա, միայն ճշմարտությունը տեսնելով կուքա հանգստությունը։ Եթե ոչ, ամեն ինչ այս կյանքի մեջ մեզի պիտի վախցունե, սարսափ պիտի արտնցունե մեր սիրտի մեջ։ Եվ շատ զորավոր է այս կյանքը։ Այս կյանքը շոշափելի է, այս կյանքը 1001 խնդիրներով եսունե, և այս կյանքը մտածելու և Աստուծուն մոտենալու առիթ չի դառնա։ Խնդիրները վրա վրայի է, հաճույքները վրա վրայի է, բայց այս բոլորին մեջեն մենք ժամանակ պիտի գտնենք Աստուծո հատկացնելիք, մի քիչ մտածելիք, մի քիչ Աստուծո խոսքը լսելիք, Աստուծո հետ խոսելիք, որպեսզի մենք այդ մթության մեջ լույս տեսնենք։ Եթե ոչ, եթե չունենք այս բաները, կտեսնենք, որ ձեր հավատքը հալած մումի պես պիտի հալի և պիտի երթա, և օր մնալ պիտի տեսնենք, որ հավատք չկա մեջտեղ։ Ես Իստանբուլից եմ, հոնդե 1999-ին մեծ երկրաշարժ եղավ, երկրաշարժից հետո մեծ տնտեսական դակնապ եղավ, այնպես որ ամեն օր տասնյակ մարդ անցնասպան գլլայի, և քաղաքապետարանը մտածեց, որ ինչպես կգնան օգնել այդ բաներուն, ուրեմն հեռախոսային կիցմը հաստատեց, հոգեպան մտրավ, որ ամոր անցնասպան ուղալուց է այդ հոգեպանին խոսի, և կամ իր բարակաները, ասկականները խոսին, խրատ արնեն և այլն, ուրեմն հոգեպան աշխատելու սկսավ, 15 օր հետո հոգեպանը ինքը անցնասպան եղավ։ Այն հոգեպանը, որ ուրիշները պիտի համոզեր, որ պետք չէ անցնասպան ուղային, անոնք համոզեցին, որ պետք է անցնասպան ուղա։ Մի քիչ տրաժի կոմեդի թեք մնա, բայց այսպես է, երբ որ դուք չեք կարող համոզել սեզի, չեք կարող համոզել ձեր միտքը և սիրտը, կարող չեք դուք ձեր հավատացածներու համար գնալ, հետո կտեսնեք էրեզիոնը, մաշումը, այս աշխարհը պիտի մաշեցնեք քու հավատքը, տեսած ամեն կինո, դիտած ամեն ֆիլմ, լուրերը, թերթերը, ընկերներու հետ ամեն խոսակցություն, համը պիտի խլեք քու հավատքը։ Եվ օր մնալ կարելի է թարնաս բոլորովին հավատքյան բարբուված։ Անոր համար ֆուկիկը գսե, որ ձեր հավատքները մի ծկեք, ձեր եկեղեցի այցելությունները մի ծկեք, շարունակեցեք, եկեք, որովհետև մարդը առանցին շատ դգար է, շատ դգար է մարդը,
Չանաթեք հավատքի մտնոլորտներու մեջ մտնել։ Հավատացյալներու հետ ունենալ։ Հավատքի նյութեր փանալ։ Հավատքի նյութերին մասնակցիր։ Որպեսզի ձեր մեջը հավատքը զորանա, արթնա, մոծված բաները վերահիշվին, նոր թափ և գորով ստանաք Քրիստոսի այս ճամփուն վրա, որովհետև այս ճամփան ըստ Քրիստոսի սահմանումով նեղ է, փշոտ է, սարիվեր է, և մտնողները քիչ են, բայց կյանքի կդանի։ Իվերջո կյանքի կդանի, երբեք չեք զղջար, որ հավատքի կյանքի մեջ Քրիստոսով միասին քայլում եք։ Ուրեմն, երբ որ մենք հավատքի մասին խոսեցանք և անմիջապես անիգամենք կապեցին քորձերին, ուրեմն պետք է հավատքի քորձերը, հավատքի բուդուները մեր կյանքի մեջ պետք է ներկայացնենք։ Ամեն կյանքի դրվակ մեր հավատքի ապրելու կամ չապրելու առիթներ են։ Ամեն մեկ դրվակ և ամեն մարդուն կյանքը բավական հարուստ է հավատքը ապրելու կամ չապրելու համար։ Ուրեմն, եկեք մեր կյանքը օգտագործենք մեր հավատքը կիրառելու համար։ Անպայման մեծ դեպքերը, մեծ փորձությունները, մեծ փորձանքները չսպասենք մեր հավատքը կիրառելու համար։ Ամեն ինչ հավատքի փորձ մգրնալ։ Եթե որ մեկը օվկիանոսը գանցնի մեծ նավով, հոգևորական մնե, կնստի և ժամերով ծովը գտտե։ Իվերջո օրեր գանցնի միշտ ծովը գտտե, նավոցներեն մեկը գսե, որ ինչ գնայիք գսա այսպես, ինչ գտեսնեք, ժամերով գնայիք պարավության, ինչ գտեսնեք, գսե Աստված, միայն Աստված։ Ուրեմն նայեցեք, մեկը որ գնայի և բարավություն կտեսնե, իսկ մյուսը գնայի ինչ կտեսնե, Աստված կտեսնե։ Մեկը գնայի հիվանդություն կտեսնե և դարաբան կտեսնե, մյուսը գնայի նույն թեպքին հոնդե կտեսնե օրհնություն, հասունություն, եթեր, մարդարնալ, սավը դանք ճանչնալ, Աստված ստար։ Այս բոլորը հավատքի կորձեր են, սպասելու մեջ չգա։ Ձեր լվացքը ուրած ադենը, ձեր դունու մակրած ադենը, ձեր ծաղիկները չրած ադենը, հոն ձեր հավատքի փորձառությունը գրնակ ապրի։ Ամեն դեղ և ամեն վարդյան մեր հավատքի փորձառությունն է և կյանքն է։ Եվ այսպես որ մենք մեր հոգևորական կյանքը, մեր հոգիի կյանքը, մեր քրիստոնյա կյանքը քալած կլինի, հավատքի քալվածքն է ասի, դա առանց տեսնելու, բայց վստահ լալով, որ Աստված մեզի հետ է, ամեն տեղը, մենք անոր մեջ ենք, ան մեր մեջն է, և մեր էությունը անգեգարն ենք մենք, և այսպես կապրինք, և օրմը այս կաշիներեն դիրը փրկվինք, այս մարմիններեն դիրը փրկվինք, ուրիշ մտնոլորդ, ուրիշ միջավայր գիտեղության։ Այս պիտի շարունակենք մենք մեր կյանքը, մինչև Քրիստոսի հասակին ասնինք, մինչև կատարելակ կորձվի մեր էությունը։ Այս օր այսքան, սիրելի եղբայրներ և քույրեր, Տեր օրհնեց ձեր հավատքի ճամփորդությունը, ուժ դա ձեզի, իր շնորհներով լեցնե, և անսայտակորեն մենք շարունակենք մեր կյանքը։